Հովհաննես Թումանյան։ Դուք, մեծ հայրերի ընկած զաւակներ, դուք, ով ստրուկներ մոլի կրքերի, դուք, ով զեղութեան խղճալի հիւրեր, որ շվայտ կեանքին դարձել էք գերի, դուք, որ ընկնում էք ոչ պատերազմու, թշնամու սրով եւ ոչ ձեր մահով, որ եղբայրադաւ ժողով էք կազմում եւ տեսնող աչքից կարծում ապահով։ Դուք, որ պատրաստ էք անմեղին կապած, սեղանաւորի ոտքի տակ զոհել, որ աւազակի առաջ սարսափած, ճշմարտութիւնն էք ուրանում խօսել։ Դուք, որ ուզում էք աշխարհքին խաբել եւ դատաստանի առաջ դողալով, գիտէք կեղծաւոր արտասուք թափել, չարութեամբ լեցուն յանցաւոր սրտով։ Դուք, որ մարդկանց աչքերն էք կապում, ով սպասաւորներ բանտի, խաւարի, որ հարազատի արիւն էք թափում եւ ձեր եղբօր գոյքն առնում աւարի։ Դուք, որ այրի դառն արտասուքով շաղախեցիք ձեր սեղանի հացը, որ հպարտացած անօրէն գործով հարցնում էք, թէ ո՞ւր է Աստուածը։ Կհասնի նա ձեզ բարկութեամբ արդար, արժանի մահով պատուհասելու, եւ ո՞վ պիտի ձեզ ցոյց տայ ճանապարհ նրա բարկութեան պատժից փախչելու։